Եթե նորից սկսվի փողոցային պայքարը, կմիանաք։ Ոչ։ Իմաստ չկա։ Անիմաստ բան է, միանանք ինչ, ինչի համար միանանք, ում դեմ միանանք։ Մենք պետք է միավորվենք, ոչ թե պայքարենք մեկս մյուսի դեմ։ Ոչ։ Ժամանակ չունեմ։ Երևի, դե, բայց նայած ինչ դեպքում։ Որ դեպքում կմիանաք։ Ժողովրդին։ Ձեզ։ Եթե նորից սկսվի փողոցային պայքարը, կմիանաք։ Ինչ պայքար։ Ընդդիմության ցույցերը, օրինակ, կմիանաք։ Դե բանից հեռու եմ, չեմ։ Չեք միանա։ Չեմ միանա, բայց ես ինքս ինձ վերլուծում եմ, էլի, ոնց է, ինչ է, ինչ է կատարամ երկրի վիճակը։ Անիմաստ տեղ է։ Վերևից պետք է լավ կարգավորված լինի, ոչ թե ժողովուրդը դա ինչ միտի։ Անտեղի, աննպատակ տեղի։ Ինչի համար, ինչ պայքար։ Օրինակ, ընդդիմության ակցիաները կմիանաք։ Ընդդիմություն, բան, դրանք ստից բաներ են։ Էդի եղեռնից սկսած, այդ ծրագիրը շարունակվում է ու այդպես մարդիկ կարողանում են հասնել, ասենց էշ Փաշինյանի պես մարդուն էլ բերել, դրել են մեզ մոտ ղեկավար։ Բա ինչի՞ չեք պայքարի այդ դեպքում Փաշինյանը։ Պայքարում եմ, առավոտ շուտ հերել եմ, որ իրիկունը 6-ին պիտի պայքարեմ։ Պիտի պայքարեմ, եթե հնարավորություն ունենամ, իմ անձնականի մասին չեմ մտածում։ Ճակտին կտամ, կսատկացնեմ ես դրան։ Եթե նորից սկսվի փողոցային պայքարը, կմիանաք։ Ոչ։ Հիասթափվել եմ ընդամենը։ Ում դեմ։ Իշխանության, օրինակ։ Իշխանությանը դեմ ենք, բայց միանալ չէ։ Ժամանակ չունենք միանալու։ Ա, ոչ։ Ինչու՞։ Ես այո։ Ցանկություն չունեմ։ Ճիշտն ասած, ես այդպես բաների չեմ միանում։ Հետո ես այդտեղ չեմ բնակվում։ Չգիտեմ։ Ոչ։ Լավ է։